Ես առաջին հերթին ուզում եմ ասեմ, որ մասնագետներին պետք է լսել, որովհետև դա հիվանդություններ են, որոնք որ կապված են մեր շնչառության հետ։ Սա արդեն բացահայտ է եւ առավել եւս բաց տարածքներում ուրեմն դիմակ կրելը դա իսկապես արդեն հանցագործություն է, որովհետև մարդիկ ուղղակի թթվածնի արդեն մեծ կարիք ունեն, իսկ այս շոկին պարզ է, որ այդպիսի հնարավորություն համարյա չկա։ Ինչ վերաբերում է բարետի գործնեությանը եւ ընդհանրապես ամբողջ այս կառույցների գործնեությանը, ես ես միանգամից ասեմ, որ իհարկե դիմակը իրենց համար դարձել է, այսպես ասած, այս փրկարար մի օղակ, որով իբր իրենք փորձում են հնարավորինս ուրեմն բացատրել, թե ինչու է տարածվում այս, այո, արդարացնել, այո, պանդեմիայի ուրեմն այս իրավիճակը, բացարձակ դա դրա հետ կապ չունի։ Խոսքը գնում է նրա մասին, որ եթե կառավարչական տեսանկյունից, հա, իրենք առաջին հենց պահերից իրականացրին շատ սխալ քաղաքականություն, այսինքն բացարձակ չկար այդ քաղաքականությունը, մենք հիմա ունենք այն, ինչ որ հիմա ունենք։ Դրա համար հիմա պարետը պարտավոր է այսօր հրահանգել, որպեսզի բաց տարածքներում այլևս դիմակ չկրեն, որովհետև դա իսկապես անիմաստ է։ Երկրորդը, կառավարչական բոլոր հնարավոր միջոցները օգտագործել, որպեսզի լոկալիզացնել այն օջախները, որոնք որ դեռ կան, որովհետև կլաստերային է գնում այս տարածումը, այսինքն տարածքներում, որտեղ որ իսկապես կարելի է զարգացնել կամ վարակը ավելի ավելացնել։ Այսպիսի դեռ շատ կարճ եմ ասում, որովհետև մնացյալը արդեն բազմաթիվ անգամ ասել ենք, բայց առաջին հերթին այս դիմակներից հրաժարվել եմ։ Միանշանակ, միանշանակ։